Սա ակնհայտ քաղաքական հետապնդում Ավետիք Չալաբյանի նկատմամբ, Հայաքվեի նկատմամբ եւ Հայաստանի Հանրապետությունում ազատ խոսքին նկատմամբ փորձում են կոպիտ ձևով, անշնորհք ձևով լռեցնել ազատ խոսքը մեր երկրում։ Սա հերթական այդպիսի փորձն է, կարված, շինված գործ է։ Ես կասկածել չունեմ, որ ջարդվելու է այս ամեն ինչը բնականաբար։ Եվ այդքանը, թերևս այդքանը, ավելի մանրամասն մեղադրանքի բովանդակության բան մասին այս պահին ձեռնպահ եմ մնում խոսել։ Բայց պարոն Չալաբյանի դեմ կային, կարծեմ, չէ, քրեական գործեր, չեք կասկածում դրանց շրջանակներում։ Քրեական գործը, քրեական գործ ասած, այն հայտնի իրագործն էր, որը որ ընթացքի մեջ էր գտնվում, դատական համապատասխան բաներ անցել է, այդ քրեական գործ չի արդեն, ինքը արդեն դատական գործ էր։ Ինչպես են, այնպես էլ այս մյուսը, ես համոզված եմ, որ սրանք էլի այսպես շինծու քրեական բաներ են, քաղաքական դրդապատճառներով շինծու քրեական հետապնդումներ են։ Պարոն Չալաբյանը մնացել էր իշխանությունների կոկորդին, կարելի է։ Դե բա իհարկե Նիկոլ Փաշինյանը ինքը ասում էր, որ կարելի ասել անուղղակի ձևով ասաց, որ բոլոր ովքեր որ քննադատում են ինձ, բոլորին լռեցնելու եմ, այսպես է ասել։